Եվ այսպես Հայաստանի Հանրապետության վարչապետ Գերագույն գլխավոր հրամանատար Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Թշնամական 4 անոթաչու թռչող սարքեր են հայտնվել Կոտայքի եւ Գեղարքունիքի մարզերում։ Հայաստանի օպ ուժերը արդեն իսկ ոչնչացրել են դրանցից 3-ին։ Հիշեցնենք, որ սրանից առաջ էլ տարածվել էր Facebook-հայության մեջ տեղեկություններ, որ Աբովյան քաղաքում լսվել են շատ ուժեղ պայթունի ձայներ եւ պարզվում է, որ դրանք հայկական օդ ուժն է, որոնք ոչնչացրել են այդ 3 անօթաչու թռչող սարքերին։ Այսինքն Ադրբեջանը սկսել է արդեն հարձակվել Հայաստանի ուղությամբ եւ խորանալ միջև Աբովյան քաղաք եւ ցանկացել է հասնել Երևան միգուցե։ Բայց սա ավելի ուրիշ տարբերակով կարելի է դիտարկել, ոչ թե Ադրբեջանը ուզում է հարված հասցնել Աբովյանին կամ Երևանին, այլ Ադրբեջանը ուզում է այս քայլով, որ իր դրոնները բերի եւ կուտակի Հայաստանի խորքերում, հասցնի միջև Երևան, խուճապ առաջացնելու նպատակով, որ երևանցիները, հայաստանցիները վախենան, որ արդեն հասավ Ադրբեջանի ձեռքերը Երևանին, չի կարող նմանատիպ բան տեղի ունենալ։ Եթե մեկ հարված իջներ Աբովյանի վրա կամ Երևանի վրա, ապա Ինսկանդերը տեղն ու տեղը մարտական պատրաստության կբերվեր եւ միանգամից մի քանի ռումբ կուղվեր Ալիևի նստավայր։ Սա միանշանակ Ադրբեջանում արձանագրված է, որ իրենք իրենց գործողությունների մեջ հաշվարկներով շարժվեն, քանի որ հակահարվածը լինելու է տասնապատիկ։ Սրանք ուղակի խուճապի մատնելու նպատակով են մտցրել Հայաստանի խորքեր եւ Հայաստանի ժողովուրդը չպետք է դուխը գցի, չպետք է խուճապի մատնվի, որևէ մեկին որևէ հարված չէր կարող հասցրվել այդ դրոններից։ Դրանք թշնամական էին, բայց դրանք նպատակային հարվածի համար չէին։ Ամենայն դեպս դեռ այդ ժամանակը չի եկել, որ Ադրբեջան այդքան դուխ ունենա եւ հարվածներ հասցնի Աբովյանին կամ Երևանին։ Տեղն ու տեղը կոչնչացնեինք։ Ռազմական գործողությունները երկար չի կարող տևել եւ Ադրբեջանը ինչքան որ հարձակվում է բնակավայրերի վրա, այդքան նրա կորուստները շատ է, այդքան Ալիևի վիշտը շատ է, որ հայկական բանակի դեմ գործողություններում հաջողության չի հասել։ Ձերքերը երկարացնում է դեպի խաղաղ բնակչությանը, բայց տվյալ ձերքերը կտրվելու են։ Հայաստանի օթային պաշտպանությունը իրականացրել է համապատասխան գործողություն, որի շրջանակներում հայտնաբերվել եւ ոչնչացվել է թշնամական անօթաչու թռչող սարքերը, որոնք հայտնվել էին Աբովյան քաղաքի գլխավերևում։ Հասարակությանը կրկնկոչ ենք անում չխառնվել, չվախենալ, խուճապի չմատնվել։ Սրանք նորմալ երևույթներ են, երբ երկիրը գտնվում է պատերազմական իրավիճակում, երբ երկիրը պայքարում է ահաբեկչության դեմ եւ պայքարում ենք միայնակ, եւ Հայաստանը իսկապես հերոսական երկիր է, որ միայնակ է պայքարում համաշխարհային գլոբալ խնդրի դեմ, որը սպառնում է բոլոր պետություններին, բայց դա վերաբերվում է հայերին եւ հայերն են դրա դեմ պայքարում, չնայած որ կրկին շնորհակալություն ենք ուզում հայտնել Ֆրանսիային, Էմանուել Մակրոնին, որը հանդիսանում է տվյալ պահին Հայաստանի դեսպանը ամբողջ աշխարհով մեկ։ Նա է այսօր Հայաստանի այս հարցով դիմում բոլոր երկրների ղեկավարներին։ Եվ հույս ունենք, որ աշխարհը կարձանագրի տվյալ փաստը, որ եթե պատերազմում ես Ղարաբաղի դեմ, Ղարաբաղն ես ուզում, ինչու են քո զորքերը կրակում Հայաստանի վրա, ինչ գործ ունի քո անօթաչու թռչող սարքերը Հայաստանի տարածքում։ Հետևաբար այս պատերազմը Արցախի դեմ չէ, հետևաբար այս պատերազմը ամբողջ Հայաստանի եւ Արցախի տարածքի զավթման մասին է։ Սրա հեղինակները Ալիևը եւ Էրդողանը համաշխարհային պատասխանատվության են ենթարկվելու այն փաստով, որ տարածաշրջան են բերել վարձկան տերորիստական խմբերի, եւ սա արձանագրել է Ռուսաստանը բառացիորեն, ներկայացրել է, որ իրենք ունեն ապացույցներ, սա արձանագրել է Ֆրանսիան, սա արձանագրելու է ԱՄՆ-ն եւ մի շարք երկրներ, եւ շուտով Իրանը հանդես է գալու շատ կոշտ հայտարարությամբ, որը վերաբերվելու է Ադրբեջանին։ Տեղեկացնենք, որ Իրանում ընկել էր ադրբեջանական խոսված ինքնաթիռ եւ ադրբեջանական կողմն էլ մի քանի արկ էր գցել իրանական գյուղերի վրա, որի հետեւ անկով մեկ երեխա է տուժել եւ 6 բնակարաններ։
Եվ այսպես հենց հիմա Ղարաբաղի հարցով Էմանուել Մակրոնը հայտարարություն է տարածել, որը ցնցում է ողջ աշխարհը։ Ֆրանսիայում Հայաստանի դեսպանատանից ներկայացնում են Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հարցազրույցը։ Ֆրանսիան ծայրահեղորեն մտահոգված է վերջին ժամերի ընթացքում Թուրքիայի հնչեցրած ռազմատենչ հայտարարությունների առնչությամբ, որոնք ազատում են Ադրբեջանի կապանքները Լեռնային Ղարաբաղը վերանվաճելու նկարտումներում, եւ սա մենք թույլ չենք տալու։ Ես հստակ կերպով վերստին խոսքս սուղում եմ Հայաստանին եւ հայերին։ Ֆրանսիան հավատարիմ է մնալու իր դերին, եւ մենք զգոն ենք լինելու ընտանիքների ժողովրդի իշխանության հարգմանը։ Մենք չենք հանդուրժելու սրացման որևէ փորձ, սրացման որևէ ուղերձ։ Արձանագրված է, որ կրակոցներն Ադրբեջանի կողմից են եղել։ Ես պահանջում եմ, որպիսի այդ հարցակումը դադարի, եւ կստագույնս հստակ կերպով դատապարտել եմ այդ գործողությունները, որոնք ըստ ինձ անհամաչափ են։ Յուրաքանչյուրը պետք է վերադառնա հանդարտեցման եւ հրադադարի։ Զորակցում եմ զոհերի ընտանիքներին, ասել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, եւ սրանից հետո էլ տարածվեց տեղեկություններ, որ Էմանուել Մակրոնը Ղարաբաղի հարցով հանդիպումներ պետք է ունենա առաջին հերթին Վլադիմիր Պուտինի հետ եւ հետո Դոնալդ Թրամփի հետ, եւ պետք է քննարկեն այս հարցի լուծման հնարավոր տարբերակները, հրադադարի կայացման հնարավոր իրավիճակները։ Եվ այս պարագայում Ֆրանսիայի նախագահին կարելի է համարել այն ղեկավար, որը խոսեց լեգիտիմորեն եւ որը խոսեց իրականության մասին եւ որը կանգնեց Հայաստանի կողքին եւ կանգնեց ոչ թե պատերազմ ուզելով, այլ կանգնեց խաղաղություն ուզելով եւ կանգնեց ստին կեղծիքին պատժելու նպատակով։ Ֆրանսիան այսօր կանգնած է Հայաստանի կողքին։ Ֆրանսիայի նախագահը պետք է բանակցի Ռուսաստանի նախագահի եւ Դոնալդ Թրամփի հետ։ Հաստատի պետք է մենք ունենայինք այլ իրավիճակ, որ Ռուսաստանի նախագահի հետ բանակցելու կարիք էլ չլիներ։ Ռուսաստանի նախագահը պետք է շատ քաջ ծանոթ լինելով իրավիճակին իր դիրքորոշումը հայտներ եւ հայտներ այնպես, որ մեղավորը պատժվեր։ Սա է աշխարհը, սա է քաղաքակրթությունը, սա է արդարությունը, որը մենք տեսնում ենք։ Ինչպես ասում են, մեր գլխի ճարը պետք է մենք տեսնենք, եւ այդ իսկ պատճառով էլ վարչապետ Նիկոլ Փաշինյան ասել է, որ ինքը չի տեսնում որևէ երկրի խաղաղապահ զորքերի ներքաշումը Արցախի եւ Հայաստանի սահմաններ։ Ասել է, որ մեր բանակը լիովին ի վիճակի է իրագործել իր առջև դրված մարտական խնդիրը, եւ մեր բանակի դեմայո խաղճկա, մեր բանակը հաղթել է եւ հաղթելու է ընդմիշտ, եւ մեզ պետք չէ այդ օգնությունը, մեզ պետք չէ այդ օգնությունը այն դեպքում, երբ Ռուսաստանի կողմից հնչում են որոշ քաղաքական գործիչներ եւ որոշ հայերի կողմից հայտարարություններ, որ եթե Արցախը ուզում է, որ Ռուսաստանը իրեն օգնի, ապա պետք է ընդգրկվի Ռուսաստանի կազմում։ Սրանք ուղղակի հայտարարություններ են, որոնք տապալում են Ռուսաստանի ունեցած վարկանիշը ողջ աշխարհով մեկ, այսինքն Ռուսաստանը դարձավ մի երկիր, որը ուզում է հայերին հասցնել այն մակարդակի, որ հայերը ստիպած լինեն դիմեն Ռուսաստանին, Ռուսաստանը օգնի միայն այդ նպատակով, որ եթե օգնենք, ուրեմն Արցախը պետք է գրկվի Ռուսաստանի կազմում։